Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Ժամը 18-ին լրացել է հայրենիքի փրկության շարժման «Իմ քայլը» խմբակցությանը տված ժամկետը, որի ընթացքում նրանք պետք է ներկանային Հանրապետության հրապարակ եւ ընդդիմության ղեկավարության հետ քննարկեին ստեղծված իրավիճակի ելքերը։ Երեկոյան Հանրապետության հրապարակում վերսկսված հանրահավաքի ժամանակ ՀՅԴ Գերագույն մամլի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ տրված ժամկետի ընթացքում «Իմ քայլը» խմբակցությունից որևէ արձագանք չի ստացվել։ Նրանք չեկան, մենք էլ պատրաստվում ենք այստեղ մնալ, այնքան մինչև Փաշինյանի հրաժարականի պահանջը կատարվի, ասել է Սաղաթելյանը։ Գեղամանուկյանն էլ ոստիկաններին հորդորել է չխոչընդոտել հրապարակում վառարաններ տեղադրելուն, որպեսզի բողոքի ակցիայի մասնակիցները գիշերվա ընթացքում չմրսեն։ ԱԺ Հայաստան խմբակցության падգամավոր Իվետա Տոնոյանը տեղեկացրել է, որ ԲՀԿ-ն եւ Լուսավոր Հայաստանը վաղը նախաձեռնել են ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգում ռազմական դրությունը չեղարկելու հարցն է, եթե իշխանությունը կունենա համարձակություն եւ դուխ եւ կմտնի այդ օրակարգով քննարկման, միգուցե դեռ ունենա վերջին հնարավորությունը իր դեմքը փրկելու համար, հայտարարել է Տոնոյանը։ Հայրենիքի փրկության շարժումը ներկայացել է նաեւ վաղվա անելիքները։ Ամեն օր մենք չենք կարող նոր գերեվարված քաղաքացիներ ունենալ։ Ամեն օր մենք չենք կարող լացող, ողբացող, տունը վառող հայրենակից ունենալ։ Ամեն օր մենք չենք կարող անընդհատ ամեն պահի ողբ ապրել։ Բավական է մեր ողբը։ Հարկավոր է վերականգնենք մեր արժանապատվությունը։ Վերականգնենք դզենք մեր մեջքը, որովհետև սա է հիմնական նպատակը։ Այդ մեջքը դզելու արդյունքում մենք նաև կունենանք ուժեղ բանակ, որը հետևողականորեն Նիկոլ Փաշինյանը եւ նրա համախոհները քանդեցին ու ավիրեցին։ Այսօր եկել է մի իրավիճակ, երբ որ հայ մարդը չի ուզում այլևս իր զավակին բանակ ուղարկի։ Սա խայտարակություն է, սա պետության վերջն է։ Եվ հետևաբար զինված ուժերին եմ դիմում։ Զինված ուժերին, արդեն Նիկոլ Փաշինյանը եւ նրա բանդան հարձակվում են բանակի վրա, կազմաքանդում են բանակը։ Դուք այստեղ պետք է լինեք, դուք պետք է հայտարարություն անեք։ Ինչ են արել իշխանությունները։ Մեր բոլորի թիկունքում վաճառել են մեր հայրենիքը։ Մի գիշերվա մեջ դավադիրի նման դավաճանել ու խաբել են ժողովրդին, ծախել են Արցախի 75%-ը, ու սրա համար նրանք պետք է անպատասխան մնան։ Ես ուզում եմ այստեղ հավաքված մեր բոլոր հայրենակիցներին ասել, որ Բարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցությունը Լուսավոր Հայաստան խմբակցության հետ նախաձեռնել է վաղը ազգային ժողովի արտահերթ նիստի հրավիրում, օրակարգում ռազմական դրության չեղարկման հարցն է։ Բոլորդ էլ գիտեք, որ այս իշխանությունը արհեստականորեն ձգձգելով ռազմական դրությունը ընդամենը փորձում է սահմանափակել այստեղ հավաքված մարդկանց գործողությունները։ Մենք հանդես ենք եկել արտահերթ նիստ հրավիրելու օրակարգով։ Եթե իշխանությունը կունենա այնքան համարձակություն, կունենա այնքան դուխ, որ վաղը Իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները կգան խորհրդարան եւ կհաստատեն օրակարգը եւ կմտնեն այդ օրակարգով քննարկման, միգուցե դեռ ունենան վերջին հնարավորություն իրենց դեմքը, իրենց երեսը եւ իրենց ապագան փրկելու համար, որովհետեւ նրանցից շատերի համար իհարկե հասկանում եմ, որ դուխովը ընդամենը գլխարկի վրա այսպես տպվող տարբերանշան է, բայց գոնե մի անգամ ունեցեք այդ դուխը, վաղը եկեք խորհրդարան, մասնակցեք նիստին եւ չեղարկենք միասին ռազմական դրությունը։ Այլապես դուք չեք ունենալու այլևս այդ հումանիտար միջանցքը, չեք ունենալու ձեր դեմքն ու երեսը փրկելու վերջին հնարավորությունը։ Ես ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, մենք մեր հայրենիքի ապագան փրկելու համար անելու ենք ամեն ինչ։ Սա այլևս ոչ իմ, ոչ դիմացինի, ոչ երրորդի պայքարը չէ, սա մեր բոլորի պայքարն է, եւ մենք հաղթելու ենք, եւ ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։
Նախ վաղվա մեր անելիքների մասին։ Նախ արդեն պայմանավորվել ենք։ Այն քաղաքացիները, ովքեր ուզում են գիշերել այստեղ, պայմաններ ստեղծելու ենք եւ մեզանից շատերը մնալու են։ Այսինքն մենք հայտարարել ենք, որ այս հրապարակը չենք լքելու այնքան ժամանակ, քանի դեռ այդ գերագույն գլխավոր խրտվիլակը նստած է այս շենքում։ Համաձայն եք։ Պատրաստ եք։ Շատ լավ։ Ուրեմն վաղը գիշերելու ենք այստեղ։ Վաղը առավոտվանից ամբողջ Հայաստանի Հանրապետությունում շարունակվելու են զանգվածային բողոքի ակցիաները։ Վաղը կրկին հայտարարում ենք ևս մեկ օր գործադուլ եւ դասադուլ։ Իսկ ժամը 4-ին բոլորս հավաքվում ենք այս հրապարակում մեծ հանրահավաքի։ Բոլորը, այդ թվում կառավարության շենքում նստած գերագույն գլխավոր խրտվիլակը, ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը պետք է հասկանան, որ այսօրվա մեր բոլոր պահանջները մնացել են անպատասխան։ Հետևաբար ամբողջ պատասխանատվությունը մնում է իրենց վրա, մեղքը իրենց վիզը։ Մենք վաղը մինչև 4-ը կշարունակենք գործողությունները, ժամը 4-ին բոլորս կհավաքվենք ստեղ ու միասին կդիմենք ավելի կտրուկ, ավելի վճռական գործողությունների։ Մնալու ենք բարբերաբար հերթափոխով մնալու ենք, այո, հերթափոխ է սահմանված, նաև կտեղադրվեն արդեն վրաններ, ես ինքս եւ իմ գործընկերները պատրաստ ենք նաև գիշերակացով մնալ վրաններում, մնալու ենք միշտ, մնալու ենք ամեն օր, մնալու ենք ինչքան պետք է, միջև այս անձնավորությունը հասկանա, որ իր մեկ օր ավել մնալը ազգային անվտանգության արհավիրք է, ազգային անվտանգության վտանգ է, մենք կորցնում ենք Հայաստանի ինքնիշխանությունը, սա մեզ համար ինքնադպատակ պայքար չէ, սա մեզ համար պայքար է հանուն Հայաստանի փրկության, մնալու ենք բոլորս, կին, տղամարդ, գալու ենք մեր երեխաներով, մնալու ենք մեր երեխաներով, մենք այս հրապարակից այլևս չենք գնալու, լինելու են բողոքի անհնազանդության բոլոր հնարավոր ակցիաները։ Նիկոլ Փաշինյանը պիտի հասկանա, որ ինքը այլևս լեգիտիմ չէ, որ ինքը այլևս չունի հանրային վստահություն, որ ինքը արել է պատմության, հայ ժողովրդի մեջ պատմության ամենաստորագույն, մեծ ոճրագործությունը, նա ժողովրդի թիկունքում կապիտոլացիոն դավաճանական թուղթ է կնքել, ես չեմ էլ ուզում ասեմ համաձայնագիր, հիմա էլ շարունակում է մանիպուլացիաներով փորձել, ձգել, ամեն օր պահել իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը այսօր աշխատում է ամեն օր մեկ օր ավել իշխանությունը ձգելու համար։ Ժողովրդի իշխանությունն եմ ես պահում, ուրիշ ոչինչ։ Ժողովուրդը այստեղ է, ժողովուրդը իրեն ասում է իշխանությունը ստուր ինձ եւ գնա, բայց գնա կանգնելով դատարանի առաջ։ Փաշինյանի հրաժարականի պահանջով համահայաստանյան գործադուլի, դասադուլի եւ զանգվածային անհնազանդության գործողությունները մեկնարկել են կեսօրից հանրապետության հրապարակում։ Ակցիաներին մասնակցել են հազարավոր քաղաքացիներ, բազմաթիվ կազմակերպություններ, ուժային եւ պետական այլ համակարգերի ներկայացուցիչներ, անվանի մտավորականներ։ Հույդագերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը ներկայացրել է իրավական սահմանադրական այն 4 ճանապարհները, որոնցից մեկը որևէ մեկով Փաշինյանը պետք է թողնի վարչապետի պաշտոնը։
Երևանյան բանուկ փողոցներից քայլերթով դեպի Հանրապետության հրապարակ ժամը 12-ին տրվում է հայրենիքի փրկության շարժման հայտարարած համահայաստանյան գործադուլի, դասադուլի եւ զանգվածային անհնազանդության գործողությունների մեկնարկը, որին մասնակցում են Հայաստանի հազարավոր քաղաքացիներ։ Պահանջը նույնն է, Նիկոլ Փաշինյանը պետք է ժամ առաջ հեռանա։ Ակցիաներին միացել են նաեւ մարզերից։ Հույդա Գերագույն մարմնի անդամ Գեղամ Մանուկյանը հայտարարում է. առանց Նիկոլ Հայաստան կարգախոսը պետք է փոխել, որովհետև արժանապատվության երթերի մասնակիցները չեն ցանկանում պարբերաբար այդ անունը լսել։ Շարունակենք Նիկոլ անունով կոչը, թե ասենք առանց դրա Հայաստան, առանց դրա Հայաստան։ Տնտեսությունը խարխլած, Արցախը հանձնած իշխանությունն անելիք չունի, Փաշինյանի հեռացումն անխուսափելի է, ասաց տնտեսագետ Անդրանիկ Թևանյանը, կոչ արեց դուրս գալ տներից ու հեռացնել այս իշխանությանը, մատնանշեց սյունեցիների երեկվա ոճրականությունը։ Ողջունենք հերոսական Սյունիքի ժողովրդին, որոնք վտարել են Նիկոլ Փաշինյանի Սյունիքից։ Նրանք քաջ նժդեի գործի շարունակողներն են։ Նրանք Թուրքին շպրտեցին Սյունիքից, նրանք Նիկոլին շպրտեցին Սյունիքից, մենք այս էստաֆետը պետք է վերցնենք Երևանում։ Ես հեղափոխությունը չեմ ողջունել, բայց ողջունում եմ նրա հեռացումը, բեմից հայտարարեց գրող հրապարակախոս Ռազմիկ Դավոյանը։ Ոչ ոք չէր մտածի, որ նոր անկախ Հայաստանում կարող է երկիրը թշնամուն հանձնող իշխանություն լինել։ Ստանելու բան չի, սիրելի ոստիկաններ, իմ եղբայրներ, որոնց հետ ապրել եմ իմ երկար կյանքը, եւ երբեք չեմ փոշմանել, որ եղել եմ ձեր բարեկամն էլ, ամբողջ իմ ժողովրդի բարեկամը, իմ ժողովրդի ծառան, բայց ձեր բարեկամը, ես ուզում եմ, որ դուք էլ ինձ նման լինեք, մեր ժողովրդի ծառան, Փառք մեր հոգևորականներին, փառք, ովքեր թույլ չտվին, որ դիվային ծնունդ մտնի Աստծո տաճարը։ Փաշինյանի հրաժարականի պահանջին միացել են Հայաստանի ժողովրդական ու վաստակավոր արտիստներ, թատերական գործիչներ, բուժաշխատողներ եւ բազմաթիվ այլ ոլորտների ներկայացուցիչներ։ Պետոների, կարոտների, դուշման վարդանների, տուտուլ արտուրների, բեկորների առաջ մեր հարգանքի տուրքը տալով, մենք նրանց ինչ ենք պատասխան տալու, իրենք շիրիմին ինչ ենք ասելու ենք այսօր կորցրել ենք Արցախը։ Ժողովուրդ ջան, մի րոպե եւ մեկ վայրկյան առաջ Արցախի համար պատասխանատվություն կրողները, որը հանդիսանում է այսօրվա իշխանությունները, մեկ րոպե մեկ վայրկյան առաջ թող հրաժարական տան։ Համազգային գործադուլին միացել են նաև Արաբկիր վարչական շրջանի աշխատակազմի անդամները, տնտեսագիտական համալսարանի 100-ից ավել դասախոսներ, Երևանի մետրոպոլիտենի աշխատակիցների մեծ մասը, հայտարարեց Գեղամ Մանուկյանը։ Պարոնայք ոստիկաններ, պարոնայք սպաներ, պետական համակարգի արգելի աշխատակիցներ, սիրելի հայրենակիցներ, պատվով երդման տեր սպայի կոչ է միանալ հայրենիքի փրկության շարժմանը, օր առաջ հեռացնելու ազգադամ հայրենիք ծախած վարչապետի աթոռը զբաղեցնողի։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նայրա Զոհրաբյանն անդրադարձավ վարչապետի գրառմանը, թե 2010-ին պատգամավորները ստորագրել են Հայաստանի վարչատարածքային սահմաններին վերաբերող փաստաթուղթը, որով հստակեցվում են Սոտքի Սյունիքի սահմանները։ Նիկոլ, դու ստախոս ես, Նիկոլ, դու ստախոս ես, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի և ցանկացած պետության սահման որոշվում է պետական սահմանի մասին օրենքով, բայց ցավոք սրտի նաև պետական սահմանի մասին օրենքով
այդ սահմանազատումը չկա։ Նիկոլ Փաշինյանի ամեն րոպեն վարչապետի աթոռին վտանգ է պետականության համար։ Հանրապետության հրապարակում հավաքված բազմահազար քաղաքացիների ներկայությամբ հայտարարեց Նաիրա Զոհրաբյանը։ Հայտնեց Սյունիքից զանգ է ստացել։ Ճակատեն գյուղում վիճակն օրհասական է։ Պատգամավորը հայտարարեց հրապարակում հավաքված մարդիկ իշխանության հարց չեն լուծում։ Նիկոլ, քո 1 րոպե ավել մնալը ջարդում է Հայաստանի պետականությունը։ Մենք Թուրքին հանձնելու հայրենիք չունենք։ Մենք Նիկոլին հանձնելու հայրենիք չունենք։ Մենք Նիկոլիզմին հանձնելու հայրենիք չունենք։ Նիկոլիզմը ամենավտանգավոր աղանդն էր, որ կոտրեց մեր երկրի ողնաշարը։ Քո թիմակիցներին ասել էիր, ոստիկաններին հրահանգել էիր, ջարդելով էլ լինի, մտնելու եմ Գորիսուս Ղափան, մտար Նիկոլ, հա, մտար Նիկոլ, թե կարծում ես այդ քո երաբլուրի պարադն էր, դու պարադի վերածեցիր երաբլուրը։ Եթե Նիկոլ Փաշինյանը 1 րոպե գոնե մտածեր երկրի մասին, հիմա արդեն գնացած կլիներ։ Նկատում է Հույդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը։ Պայքարը չեն կավարտի այնքան, քանի դեռ Փաշինյանը չի հեռացել։ Այս օրերին այս խելագարի գործունեության արդյունքում մենք օրեցօր կորստում ենք մեր պետականությունը։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, եթե ուզում եք ունենանք պետականություն, եթե ուզում եք ձեր երեխաները ապրեն մեր հայրենիքում, եթե ուզում եք ունենաք բանակ, երկիր, հայրենիք, ուրեմն եկեք այս հրապարակ, այսօր այստեղ է որոշվում մեր երկրի ճակատագիրը։ Մենք նոյեմբերի 9-ին չենք պարտվել, այլև պարտվել ենք 2.5 տարի առաջ, ասում է Արդարադատության նախկին նախարար Արփինե Հովհաննիսյանը։ Նրա խոսքով պարտությունը սկսվեց այն պահից, երբ հասարակությունը պառակտվեց։ 2.5 տարվա ընթացքում պարտության է պատրաստել Հայաստանի Հանրապետությունը։ Մենք այսօր չենք պարտվել, մենք նոյեմբերի 9-ին չենք պարտվել, մենք պարտվել ենք այն օրը, երբ այս մարդը մեզ թշնամացրեց։ Նիկոլ Փաշինյանը սկսեց զրոյական կետից, իսկ հիմա Հայաստան պետությունը տանում է դեպի զրոյական կետ։ Ամբողջ հարցն այն է, որ Նիկոլ Փաշինյանը մեծ տերեր ունեցող փոքր մարդը վաճառում էր մեր հայրենիքը, երբ մենք զբաղված էինք իրար ատելով։ Տնտեսության ու սոցիալական ծանր վիճակի մասին խոսեց տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը։ Ես չեմ զարմանա, եթե կարճ ժամանակ հետո հանկարծ մենք իմանանք, որ մեր հանրապետության կանցարանում մի լումա չկա, որևէ մեկը այսօր չի իմանում, թե ոնց է տնտեսությունը եւ սոցիալական կյանքը գահավիժում։ Արդյոք մենք կարողանալու ենք 1-2 ամիս հետո թոշակները եւ աշխատավարձերը տալ։ Ժողովուրդ ոտքի, բոլորը ձեր տներից դուրս եկեք այս հրապարակ, այսօր վճռական պահն է, տնտեսական հեղափոխություն, սուտ եւ Հայաստանից բոլոր ներդրումները հոսում էին դեպի դուրս։ Այսօր Հայաստանում բիզնեսմենները եւ ներդրողները մտածում են, ինչ անենք, քանի օր որ նա մնա, այնքան այդ ներդրումները հոսելու են դեպի դուրս։ Այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Էլինար Վարդանյանը դիմեց իմ քայլական պատգամավորներին։ Ես վստահ եմ, որ դուք տեղյակ չեք եղել ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Դուք տեղյակ չեք եղել, որ Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է պատերազմի։ Դուք տեղյակ չեք եղել, թե ինչ բանակցություններ է վարում Նիկոլ Փաշինյանը։ Դուք տեղյակ չեք եղել, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրում է կապիտուլյացիայի պայմանագիրը։ Ուրեմն հիմա իմ քայլական պատգամավորներ, հերթը ձերն է, դուք պետք է անեք ձեր քայլը, դուրս եկեք այսօր իմ քայլից, դուրս եկեք եւ պահանջեք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մի կողմում դրված է հայրենիքի կործանումը, մյուսում հայրենիքի վերականգնումը։ Վազգեն Մանուկյանն ամաչում է, որ դեռ խայտարակ պարտության գիշերը Փաշինյանին դուրս չեն հանել կառավարության ղեկավարի պաշտոնից։ Ամաչում էի ինքս ինձ համար, ամաչում էի մեր ժողովրդի համար, ամաչում էի մեր պետության համար։ Որտեղ ես այս պետության հիմնադիրներից մեկն եմ եղել եւ իմ վրա ես պատասխանատվություն եմ զգում, որ այսպիսի խայտարակ պարտություն կրեցինք, այսպիսի խայտարակ մարդու բերեցինք ու
հենց պարտությունից հետո նույն գիշերը չշպրտեցինք դուրս։ Այս կառավարությունն ու նրա կայացրած որոշումները մեզ պետք չեն, դրանք հակապետական ու հակազգային են, հայրենիքի փրկության պլանները ներկայացրեց Իշխան Սաղաթելյանը, ասաց կա 4 ուղղություն։ Առաջինը նա է, որ ինքը շատ պարզ ուղիղ հայտնի իր հրաժարականի մասին։ Երկրորդ ճանապարհը, որ ազգային ժողովը հրավիրի արտահերթ նիստ և քննարկի Նիկոլի պաշտոնակության հարցը։ Երրորդ ճանապարհը, որ դատախազությունը անհապաղ պետական դավաճանության մեղադրանքով գործառույցի, մեղադրանք առաջադրի և ձերբակալի։ Եվ չորրորդ ճանապարհը կառավարության անդամների 2/3 պահանջով գումարվի նիստ և դրվի Նիկոլ Փաշինյանի հեռացման հարցը։ Սաղաթելյանը կոչ արեց ծրագրերի իրականացումը սկսել անհապաղ շրջափակելով կառավարության ու դատախազության շենքերը։ Աիդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Հայրենիքի փրկության շարժման հանրահավաքին զուգահեռ Փաշինյանի հրաժարականի պահանջով անհնազանդության խաղաղ ակցիաներ են անցկացվել։ Քաղաքացիները շրջափակել են կառավարության, գլխավոր դատախազության և Վազգեն Սարգսյան փողոցում գտնվող նախարարությունների շենքերը։ Ցուցարարները կոչ են արել միանալ համապետական գործադուլին և պահանջել վարչապետի հրաժարականը։ Ակցիայի մասնակիցները ճեղքել են ոստիկանական պատը և մտել նախարարությունների շենքի բակ, որտեղ քաշքշուկ և բախում է տեղի ունեցել։ Քաղաքացիները վրաններ են խփել հրապարակում և հայտարարել, որ պայքարելու են մինչև վերջնական նպատակ Փաշինյանի հեռացում։ Անհնազանդության ակցիաներին միացել են նաև Փաստաբանների պալատը։ Համապետական գործադուլ դասադուլին զուգահեռ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով անհնազանդության զանգվածային ակցիաներ են անցկացվել։ Հանրապետության հրապարակում հավաքված քաղաքացիների մի մասը շրջափակել է կառավարության շենքը, որտեղ ոստիկանության մեծաթիվ ուժեր են կենտրոնացված։ Ոստիկանները մի քանի շարքով պատ կազմած հսկում էին կառավարության մուտքը։ Քաղաքացիների մյուս մասը Նիկոլ Դավաճան, առանց Նիկոլ Հայաստան վանկարկումներով երթով շարժվել է գլխավոր դատախազության մոտ և Արթուր Դավթյանից պահանջել են կալանավորել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, պարոն Դավթյան, ձեզ դիմում է արժանապատիվ հայ քաղաքացի։ Մի թելեք Դավաճան Նիկոլի թելը, մի դարեք Նիկոլ Փաշինյանի խամաճիկը և մի գնացեք անօրինական գործողությունների։ Եթե դուք ձեր մեջ մի փոքր ինքնասիրություն ունենաք, անհապաղ կկալանավորեք դարի աֆերից խաբեբա Նիկոլ Փաշինյանի։ Արթուր Դավթյան, դու հիմա ունես հնարավորություն անցնելու ժողովրդի կողմը, կալանավորելու Դավթյանին, դադարեցնելու ընդդիմության հանդեպ կիրառվող քաղաքական ռեպրեսիաները։ Անհնազանդության ակցիայի մասնակիցները գլխավոր դատախազությունից երթով շարժվել են Վազգեն Սարգսյան փողոցում գտնվող նախարարությունների շենք։ Հրաժարական բոլոր նախարարներին, հրաժարական բոլոր նախարարներին, նախարարություններով աշխատվածիներ, բոլորից կոչ ենք անում, դուրս եկեք փողոց, ոչ ասեք դարի տակացի, ով գաղթի ձևով ծախել է Արցախը, այդ պարտը, այդ պայներ ծախում է Հայաստանի Հանրապետությունը։ Քաղաքացիներին հաջողվեց ճեղքել ոստիկանական պատը և մտնել նախարարությունների շենքի բակ։ Վիճակը ավելի լարվեց և ոստիկանների ու ակցիայի մասնակիցների միջև քաշքշուկ ու բախում տեղի ունեցավ։ Անհնազանդության ակցիան շարունակվեց արդարադատության նախարարության դիմաց։ Ցուցարարները պահանջեցին նախարար Բադասյանի հրաժարականը։ Տղեկ, ով հարց եք պատասխանած, դու պարոն գնդապ եք, խնդրում եմ, միացեն այքս է։ Պատկերացնում եք, խփում է։
Արդարադատության նախարարության աշխատակիցներին։ Բադասյան Կոչեցյանը այլևս նախարար չէ։ Այո, որովհետև Դավաճան Նիկոլը նոյեմբերի 10-ից մեր երկրի վարչապետը չէ։ Ակցիայի մասնակիցները նախարարությունների աշխատակիցներին կոչ արեցին միանալ Փաշինյանի հրաժարականի պահանջով պայքարին եւ համապետական գործադուլին։ Մի քանի տասնյակ փաստաբաններ էլ փաստաբանների պալատի նախագահի գլխավորությամբ երթ են իրականացրել դեպի ազգային ժողով եւ երկու պահանջ ներկայացրել։ Առաջին փաստաթուղթը ազգային ժողովի հետևյալ պատգամավորներին է ուղղված՝ Արթուր Դավթյանին, Աննա Կարապետյանին, Էրիկնաս Տիգրանյանին, Սուրեն Գրիգորյանին եւ Նիկոլայ Բաղդասարյանին։ Հաշվի առնելով, որ իրենք հանդիսացել են փաստաբան, այսինքն իրենց արտոնագիր այսպես կասեցված է պատգամավորի կարգավիճակով պայմանավորված, հորդորում ենք իրենց չդառնալ այս հայրենադավ գործընթացի մասը եւ կանգնել քաղաքացու եւ պետականության կողքին, դրսեւորել բարձր քաղաքացիական գիտակցություն, դուրս գալով իմ քայլը խմբակցությունից, սակայն պահպանել մանդատը հետագայում հայանպաստ որոշումներին քվեարկելու հնարավորություն ունենալու հեռանկարով։ Փաստաբանների մյուս պահանջն էլ ուղղված էր ազգային ժողովի նախագահին ու բոլոր պատգամավորներին վերացնել ռազմական դրությունը եւ նախաձեռնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Այնուհետև փաստաբանները երթով գնացել են գլխավոր դատախազություն, հանդիպել են գլխավոր դատախազի հետ։ Հարց հնչեց պարոն դատախազին, որ եթե դուք ունենաք օբյեկտիվ հիմքեր, ունենաք հաստատված մեղք, հաստատված կասկած, հիմնավոր կասկած, ապա դուք կգնաք արդյոք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ձերբակալության, պատասխանը դրական էր, այո։ Թիվս դավաճանության հետ կապված այլ փաստական տվյալների նաև լրացվել էր եւ դրան էլ հատուկ ուշադրություն կդարձվի վերջին զարգացումները կապված Սյունիքի մարզի հարակից տարածքների Ադրբեջանի փոխանցման եւ բնականաբար բոլորս լավ գիտենք, որ եթե վարչապետ Նիկոլ Փաշինյանի գործունեությունը չկասեցվի, դա շարունակվելու է նաև մյուս մարզերում։ Մինչև Նիկոլ Փաշինյանը հրաժարական չտա, մենք այստեղից չենք գնա, հայտարարեց Իշխան Սաղաթելյանը։ Սա հետևողական, վճռական, համառ պայքար է լինելու։ Եղանակը ցուրտ է, կան դժվարություններ, բայց մենք պինդ ենք, ամուր ենք, միասին ենք, պատրաստ ենք։ Սաղաթելյանի կոչից հետո հանրապետության հրապարակում վրաններ տեղադրվեցին։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Այսօր հանրապետության հրապարակում են եղել նաև համապետական գործադուլ, դասադուլին միացած ավելի քան 700 փաստաբաններ, ազատամարտիկներ, գիտնականներ, մտավորականներ, հազարավոր այլ քաղաքացիներ։ Փաշինյանը որպես ղեկավար մերժված է հասարակության լայն զանգվածների կողմից եւ չի տիրապետում երկրում տիրող իրավիճակին։ Էպիկենտրոնի հետ զրույցում ասել են քաղաքացիները, ընդգծելով, որ վարչապետի մեկ օր ավել պաշտոնավարումը վտանգում է մեր հայրենիքի գոյությունը։ Յուրաքանչյուր հայ իր տեղում պետք է պայքարի ինչպես կարող է, կլինի դա դասադուլ, գործադուլ, բողոքի ակցիաներին մասնակցել, չի կարելի մնալ տեղում, չի կարելի անտարբեր։ Բնականաբար գործադուլին միացել եմ, նշանակում է եւ առհասարակ ժողովրդի պայքարի կողքին եմ։ Ես կարծում եմ փաստաբանները բարձրագույն իրավաբանական կրթություն ունեցող կայացած անձինք են, յուրաքանչյուրն էլ իր համար պիտի որոշած լինի, ոնց է, որ միջոցով է միանում Նիկոլ Փաշինյանի հեռացման ուղղված պայքարին։ Հրապարակում հավաքվել է ազգը։ Այո, մենք ազգ ենք առաջին հերթին, հետո նոր ժողովուրդ։ Այսօր հայ ժողովուրդն է պահանջում, հայ ազգն է պահանջում հրաժարական։ Որպես փաստաբանական համայնքի հետ միասին միացել ենք հրաժարականի պահանջին։ Նիկոլը բոլորից լավ է հասկանում, որ ինքը սպառված է, քաղաքական դիակ եւ այլևս որևէ անելիք չունի։ Նրա անելիքը իր կենտրոններից եկող հրահանգները մինչև վերջ հասցնելն է։ Դուք ինքներդ դատեք, եթե այսօր հայոց գյուղերը սահմանամերձից դառնում են սահման, եւ գյուղացիները արդեն տրամադրություններ ունեն իրենց բնակարանները այրելու, հայ մարդը մենակ սարքելու է սովոր, այրելու սովոր չի։ Սա նշանակում է, որ կա մութ մի գործարք, եւ այդ մութ գործարքով տրվելու են Հայաստանի գրեթե բոլոր զարկերակները իրենց թշնամիների։ Իսկ կտրեցիր զարկերակը մարդը մեռնում է, երկիրը մեռնում է։ Նիկոլը արդեն ավարտված է։ Անդադ պետք չի շեշտել Նիկոլ, որտեղ նա ինքը արդեն ավարտված է։ Ես վստահ եմ ժողովուրդը արդեն ոտքի է կանգնել,
հասկացել է կեղծիկը սուտը որն է եւ ինքը իրականության կողքին պետք է կանգնի։ Ես մասնագիտությամբ հոգեբան եմ, արդեն 2.5 տարուց ավելի է, ուղղակի ուժասպառության աստիճանի փորձում եմ զուտ մասնագիտական տեսակետից, ինչքան որ ունեմ այդ հնարավորությունը ուրեմն հանրայնացնելու այն ահավոր վտանգը, փորձանքը, որը եկել է մեր երկրի գլխին Եվ օրեցօր մենք խրվում ենք այդ փորձանքի մեջ։ Ես ուղղակի չեմ կարող այստեղ չլինել։ Պարտված ղեկավարը իրավունք ունի ներկայացնի մի ամբողջ Հայաստանի Հանրապետություն։ Այդքան բան, պարտվել է, ես ուրիշ բաներ չեմ ասում։ Ընդ է գումարա վերցրեն, դե ինչ արեն, դե չի էլ հետաքրքրում։ Պարտվել է պետքա հեռանա։ Խելքի եկեք հայ ժողովուրդ, ձեր տեղն այսօր այստեղ է։ Եկեք միասնական կերպով փրկենք մեր հայրենիքը բոլորիս օգնության կարիքն ունի այսօր։ Տղաները գնացին եւ իրենց կյանքով փրկելու համար հայրենիքը։ Այսօր ձեր կյանքը չի պահանջվում, ընդհանրապես ձեր ներկայությունն է պահանջում եւ ոգին։ Որպես սյունեցի, ցավ եմ զգում իմ հայրենիքի սահմանների կորցման համար։ Այս ոչ կարգ ու կանոնի համար եւ չեմ պատկերացնում ինչա լինելու հետո, եթե գյուղացին է բանակցում իր սահմանի համար, իր անկախության համար, իր անվտանգության համար, իր երեխաների անվտանգության համար այսօր ոչ մի երաշխիք չունի, ինչի մասին է խոսքը։ Հայրենիքի փրկության շարժման հայտարարած համահայաստանյան անհնազանդության ակցիաներին եւ Փաշինյանի հրաժարականի պանջին միացել են նաեւ մարզերում։ Քաղաքացիներն այսօր փակել են Վանաձոր-Երևան մայրուղին, ավելի վաղ հայտարարվել էր, որ այսօր գործադուլ են հայտարարել Վանաձորի մի շարք բենզա եւ գազավեծականներ, նաեւ Լոռու մարզում գործող Վաբատեքս ցանցերի գործարանը։ Փակվել է նաև Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհը, հայրենիքի փրկության շարժման հայտարարած համահայաստանյան անհնազանդության ակցիաներին միացած քաղաքացիները պահանջում են Փաշինյանի հրաժարականը, նշելով, որ դրա այլընտրանքը հայրենիքի լիակատար կորուստն է։ Ակցիայի մասնակիցները բեռնատարների վրա փակցրել են այն քարտեզը, որում Հայաստանն առանց Արցախի, Սյունիքի եւ Սևանի է։ Եթե մենք այսօր չլինենք փողոցում, Դավաճան Փաշինյանը այս քարտեզը դարձնելու է իրականություն, նշել են ցուցարարներից մեկը։ Հիմա կամ այսպես շարունակում ենք, կամ էլ պատրաստ ենք ելնում, որ վաղը մյուս օրը մենք հայրենիք չունենանք։ Մենք ընտրել ենք առաջ տարբերակը։ Ու չեմ կարծում, թե մի խելքը գլխին մարդ կա, որ ընտրելու է երկրորդ տարբերակը այսօր։ Շուտով ցույց կտամ մի հատ քարտեզ, որը կա ցանկացած ադրբեջանցի զինվորի ծոցագրպանում։ Դա Ալիևի երազանքների, Ալիևի տեսլականի քարտեզն է։ Մենք եթե այսօր չլինենք փողոցում, վաղը մյուս օրը մեր վարչապետ կոչեցյալ Դավաճանը այդ քարտեզը դարձնելու է իրականություն։ Ահա ժողովուրդ ջան, Ալիևի տեսլականի երազանքների քարտեզն է։ Այսօր կամ փողոցում ենք ելնելու, կամ դառնալու է Լոռին էլ Տավուշն էլ սահմանամերձ։ Ոստիկանության զորքերի հրամանատարի մարտական պատրաստության գործով տեղակալ գնդապետ Սամվել Հակոբյանը հրաժարականի զեկուցագիր է ներկայացրել։ Նա հանդես է եկել հայտարարությամբ, նշելով, որ այս օրերին փորձ է արվում ոստիկանությանը ներքաշել քաղաքական գործընթացների մեջ։ Հակոբյանը ծառայակից ընկերներին կոչ արել հրաժարվել ապօրինի հրահանգներ կատարելուց, հավատարիմ մնալ տված երդմանը եւ ծառայել բացառապես օրենքին։ Վերջին մեկ ամսվա ընթացքում Հայաստանում ծավալվող իրադարձությունները վկայում են, որ օրվա իշխանությունը անտեսելով մեր երկրի եւ հասարակության, մեր պետության եւ քաղաքացու առջեւ ծառացած օրհասական խնդիրները զբաղված է միայն սեփական իշխանությունը պահելով։ Այս օրերին փորձ է արվում ոստիկանությանը եւ մասնավորապես ոստիկանության զորքերին ներքաշել քաղաքական գործընթացների մեջ, ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ոստիկանությանն օգտագործել որպես մահակ եւ լուծել նեղ անձնական եւ քաղաքական խնդիրներ։ Զինված ուժերում եւ ոստիկանության համակարգում երկարամյա ծառայության ընթացքում իմ միակ խնդիրը եղել եւ մնում է օրինականության հաստատումը, օրենքի գերակայության սկզբունքի հանդեպ հարգանքը եւ սպայի պատիվը պահպանելը։ Համոզված եմ, որ այս օրերին ոստիկանությանը եւ հատկապես ոստիկանության զորքերին տրվող հանձնարարականները որևէ աղերս չունեն։ Հիշատակածս խնդիրների հետ ավելին վտանգում են մեր երկրի եւ հասարակության անվտանգությունն ու համերաշխությունը։ Չկարողանալով ցուցաբերել բացարձակ անտարբերություն, որոշել եմ ներդրում չունենալ վերոնշյալ անարդարություններին եւ ոստիկանությունում ծառայությունս դադարեցնելու մասին զեկուցագիր եմ ներկայացրել։
Երևան քաղաքի վարչության երրորդ հատուկ գումարտակի հրամանատարի տեղակալ Խաչիկ Թովմասյանը եւս հրաժարական է ներկայացրել, նա հանդես է եկել հայտարարությամբ նշելով, որ իր համար կարևոր են մարդկային եւ հոգեվոր արժեքները, չի հանդուրժում կազմական եւ անպատասխանատու մարդկանց։ Պատերազմի ժամանակ գումարտակով 2 հերթափոխով գործուղվել ենք Արցախ մարտական ծառայության, որը կատարել ենք պատվով, ականատես ենք եղել նաեւ վատ երևույթների, կառավարման բացակայության եւ անկազմակերպվածության, հարկ եմ համարում այս պատասխանատու պահին միանալ ժողովրդին, կոչ եմ անում ծառայակից ընկերներից հետևել իմ օրինակին, նշված է Թովմասյանի հայտարարությունում։ Հրաժարականի մասին զեկուցագիր է ներկայացրել նաև Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային ծառայության ավագսպա փոխգնդապետ Ռազմիկ Գևորգյանը։ Նա այսօր եղել է Հանրապետության հրապարակում միացել Փաշինյանի հրաժարականի համազգային պահանջին։ Այսօրվա իշխանությունները անօրինական իշխանություններ են, հողատու, ազգադավ իշխանություններ են։ Ղարաբաղը հանձնեցին, այսօր էլ Հայաստանի Հանրապետության հողերն են հանձնում։ Ես էլ որպես զինվորական իմ արժանապատվությանը դեմ եմ ծառայել այս իշխանություններին ենթակայության տակ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը ազգային ժողովի նախագահին է ներկայացրել հրաժարականի մասին գրավոր դիմում։ Հրաժարականը պայմանավորված է պետական համակարգում այլ պաշտոնի անցնելու առաջարկով, ելնելով առկա մարտահրավերներից եւ կարիքներից։ Բեգլարյանը վաղ ժամը 11-ին հանդես կգա մամուլի ասուլիսով։ Երևանի ավականին այսօր աշխատանքը սկսել է առանց քաղաքապետի, Հայկ Մարությանը եկել է ուշացումով, իսկ հերթական նիստում քննարկվել է Երևանի փոխքաղաքապետ նշանակելու հարցը։ Օրակարգը փոխել են Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները։ Խմբակցության քարտուղար Հռիփսիմե Առաքելյանը Հայկ Մարությանին եւ Իմ քայլը խմբակցության անդամներին կոչ արել միանալ գործադուլին եւ բոլորով ուղևորվել Հանրապետության հրապարակ պահանջելու Փաշինյանի հրաժարականը։ Ավականու ԲՀԿ-ական անդամները ելույթներից հետո բոյկոտել են նիստը։ Նրանց եւ քաղաքապետարանի աշխատակիցներից մեկի միջև միջադեպ է տեղի ունեցել։ Հայկ Մարությանը ավականու նիստին եկավ ուշացած։ Ճիշտ ասած, պարոն քաղաքապետ, առաջին հատվածում որ չկայք, ես մտածեցի դուք միացել եք հայրենիքի փրկության շարժմանը եւ գործադուլ եք հայտարարել, այդ սպասելիքը ունեի ձեզնից, բայց փաստորեն երևի կեսիչ փոշմանեցիք, նորից վերադարձաք։ Օրակարգի առանցքային հարցը փոխքաղաքապետի ընտրությունն էր։ Այս պաշտոնում առաջարկվել է Գայանե Մելքոմյանի թեկնածությունը։ Երևանի մասին ուժս ֆիլմում կամ աղետալի ֆիլմում չէի կարող պատկերացնել, որ դուք կարող եք լինել Երևանի մշակույթի գծով փոխքաղաքապետը։ Խնդրեմ ամենայն դեպս զերծ մնանք վիրավորականին հարող արտահայտություններից։ Ինչ վերաբերում է ձեր գնահատականին, Տիկին Խաչատրյան, ես ամենայն հարգանքով եմ վերաբերում ձեր կարծիքին եւ հուսով եմ իմ աշխատանքով ձեզ հակառակում համոզել։ Հաստատի ֆիքսեցինք, որ դուք վերացական հարց տվեցիք եւ ընդհանրապես չեք տիրապետում ոլորտին, հուսով եմ Երևանի թատրոնների տեղերը գոնե գիտեք տնօրենների հետ աշխատելու համար, մանկապարտեզների տեղերը կսովորեք։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Հռիփսիմե Առաքելյանի խոսքով այսօր մեր երկրում միայն մեկ հարց կարող է լինել, դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Առաքելյանը քաղաքապետին կոչ արեց միանալ հայրենիքի փրկության շարժմանն ու համազգային գործադուլին։ Քանի որ վստահ եմ, որ հասկանում եք, թե հետագան որքան շատ ավելի տխուր եւ դժգույն է լինելու, ապա լավ կլինի, որ մենք իսկապես համախմբվենք այստեղ, դուք հետևեք մեր կոչին եւ մենք բոլորս արդեն 10 րոպե հրապարակում արդիկ հավաքվել են, մեզ հետ միանաք եւ մենք բոլորս ուղևորվենք Հանրապետության հրապարակ պահանջելու այն մարդու հրաժարականը, որը այսօր մեր երկիրը կանգնեցրել է այսպիսի խայտառակ իրողության Արչև Առաքելյանն նահազանգում է Աջափնյակ վարչական շրջանի աշխատակիցներից մեկը, սպառնացել է դպրոցների տնօրեններին եւ ուսուցիչներին, որ գործադուլին ու հանրահավաքներին մասնակցելու դեպքում կազատեն աշխատանքից։ Այդպիսի մի փուսկյուլ կարող է կանգնել եւ ասել, որ ով դպրոցի տնօրեններից կգնա եւ կմասնակցի հանրահավաքներին կամ որևէ աշակերտ կգնա կմասնակցի, ապա թող կապվի ինձ հետ։ Ուրեմն հանելու ենք աշխատանքից։ Այդ բան Մարության, էս ինչ հրահանգներ եք տալիս ձեր ներքո գործող կառույցների աշխատակիցների։ Լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաչակյանը հայտարարեց, իշխանությունը լեգիտիմ չէ եւ կոչ արեց Իմ քայլը խմբակցությանը հեռանալ։ Ես այն յուրաքանչյուր մարդու կողքին եմ, ով իր քայլը, իր պայքարն է իրականացնում, որևէ հարթակում մերժելու այս իշխանությանը։ Այս իշխանությունը լեգիտիմ չէ, դուք հարգելի գործընկերներ, որ այսօր անգամ մերժեցիք քննարկելու այդ հարցը, դուք լեգիտիմ չեք եւ դուք բոլորդ պետք է միասնաբար հեռանաք։ Մենաշատը Երևան համայնքին այս 2 տարվա մեջ
ամենամեծ վնասը պատճառել եք հենց դուք մաքսիմալ սրանից վատ վնաս հնարավոր չէր պատճառել, ինչքան դուք եք պատճառել։ Ձեր շատ բնորոշ է, ընդդիմության մեկ ներկայացուցիչ բարձել ձեր բոլոր մեղքերը եւ բոլոր ես որ ճիշտ ասեմ, ես գնահատում եմ քաղաքապետարանի աշխատանքը շատ բարձր եւ այն արդյունքները, որ մենք ունենք այս 2 տարվա մեջ, աշխատանքը ես էլ եմ բարձր գնահատում, բայց ձերը ես գնահատում եմ ամենածանր։ Պարոն Խաչատյան, դուք շուկայում չեք գտնվում, ձեզ պահեք հարիր։ Դուք որպես նիստը վարող իրավունք չունեք մեկնաբանություններ անելու իմ ելույթին։ Պարոն Խաչատյան, հանգստացեք, եթե ուզում եք փոքրիկ տաբլետկաներ խմեք, կհանգստանաք։ Կներեք ով էր, ես չտեսա։ Տիկին Վարդանյան դուք եք։ Այո, Տիկին Վարդանյան։ Դուք տաբլետկաների մասնագետ եք, հա, ոնց որ։ Լավ։ ԲՀԿ խմբակցության ղեկավար Միքայել Մանրիկյանը հորդորեց պայքարի դուրս եկած աշխատակիցներին ոչ մի դեպքում պատասխանատվության չենթարկել, քանի որ դա իրենց սահմանադրական իրավունքն է։ Այն աշխատակիցը, որը թաղապետարանի այդ փուսկյուներով, Ջոն Մանուկյան ազգանով այդ աշխատակիցը չարաշահելով իր պաշտոնական դիրքը հաթաթայր տալի աշխատողներին, դպրոցի ուսուցիչներին կամ մանկապարտեզի դասյարակներին, ուրեմն կոչ եմ անում նման աշխատակցի ականջից բռնել եւ դուրս շպրտել վարչական շրջանի շենքից։ Այսքանը կոչ եմ անում բոլորիդ միանալ համազգային գործադուլին։ Ները պետքա հեռանա։ Ձեզ որպես դերասանի ժողովուրդը սիրում էր, հիմա պատկերն այլ է, դիմելով քաղաքապետին ասաց Արմեն Ներսիսյանը։ Ձեր մեջ կան շատ հայրենասեր մարդիկ։ Միացեք մեր կոչին, դուրս եկեք հանրահավաքի, այսօր քանի որ գործադուլ է, մեր կոչը լինելու սա, որ միացեք մեզ, որովհետև վաղը դուք ձեր երեխաներին ասելու բան կունենաք։ Դուք ձեր այս արարքով անդադար ընդդիմությանը ինչ-որ մեղադրանքներ առաջադրելով, դուք վաղը չեք կարողանալու, ձեզ անդադար հարցախեղտ են անելու, ձեր երեխաները, ձեր ազգականները, ձեր բարեկամները։ Ես ողջունում եմ այն ընկերներից, ովքեր հավաքանի էին, որ իրենց մանդատը վայր են դրել, ես իրենց բոլորի ցավը տանեմ։ Հալալ են այդ տղեկին, հասկացել են իրավիճակը, իրենց մանդատները վայր են դրել։ Ես բոյկոտում եմ այս նիստը։ Մարկոս Հարությունյանն էլ խորհուրդ տվեց հետաձգել բյուջեի քվեարկությունը։ Ես կոչ եմ անում, որպեսզի բյուջեի քվեարկությունը հետաձգվի մի պարզ պատճառով, որովհետև երկրում արկա տնտեսական այս ճգնաժամը որ կա, իսկ բյուջեով նախատեսված հավաքագրումները արդեն հաշվարկված են գույք հարկի թանկացումով, ուղղակի անթույլատրելի է։ Նա նաև ուշադրություն հրավիրեց Երևանի նոր գոտիավորման վրա։ Ինչ որ մեկը եթե այստեղից բացատրի Նուբարաշեն ծայրամասային թաղամասում ինչ գործ ունի 5-րդ գոտի, երբ որ մեր քաղաքը գոտիավորումը բաժանվում է 12 գոտիների, ես կփորձեմ հասկանալ։ Ելույթներից հետո Ավականու Բարգավաճ Հայաստանի անդամները բոյկոտեցին նիստը։ Քաղաքապետարանի աշխատակիցներից մեկի եւ խմբակցության անդամների միջև միջադեպ տեղի ունեցավ։ Աշխատակիցը վիրավորեց, հորդորեցի հանգստանալ, շարունակեց իր դմանատիպ անկիրթ վիրավորական արտահայտությունները։ Նիստի ավարտին Ավականին փոխքաղաքապետ ընտրեց Գայանե Մելքոմ Մելքոմյանի թեկնածությանը կողմ քվեարկեցին Ավականու անդամներից 34-ը։ Մինչ այդ հայտնի դարձավ, որ Իմ Քայլի մի շարք անդամներ հանձնել են մանդատները եւ դուրս եկել խմբակցությունից։ Բարգավաճ Հայաստանն էլ հրաժարվել է Ավականու քաղաքաշինության եւ հողօգտագործման հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնից։ Իզաբելլա Հովանեսյան, Էպիկենտրոն։ Քննչական կոմիտեում քննվող քրեական գործի շրջանակում Քաջարյան համայնքի ղեկավար Մամվել Փարամազյանն այսօր հրավիրվել է քննչական կոմիտե։ Այս մասին թերթ.am-ին հայտնել է կոմիտեի տեղեկատվության եւ հասարակության հետ կապերի բաժնի պետ Ռիմա Եգանյանն, անդրադառնալով շրջանառվող տեղեկություններին, թե Փարամազյանը ձերբակալվել է։ Եգանյանը նշել է, որ Փարամազյանը կապ է հաստատել վարույթն իրականացնող քննիչի հետ, խնդրելով ներկայանալ վաղը։ Վարույթն իրականացնող մարմինն էլ ընդառաջել է նրա խնդրանքին։ Նշենք, որ Քաջարյանի քաղաքապետը եւս միացել է Փաշինյանի հրաժարականի պահանջին։
Երևանի ընդհանուր իրավասության դատարանը Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանին ձերբակալումը համարել է ոչ իրավաչափ, Արուշանյանը երեկոյան ազատ է արձակվել ձերբակալվածների պահման վայրից։ Նա իր հետ կատարվածը համարում է քաղաքական հետապնդում։ Այսօր հայտնի դարձավ, որ Գորիսի քաղաքապետի վերաբերյալ քրեական գործերը նախաքննական մարմնին որոշմամբ միացվել են մեկ վարույթում։ Այդ առնչությամբ Արուշանյանի պաշտպան Արմեն Մելքոնյանը հայտնել էր, որ նախաքննական մարմինը փորձում է մի քանի քրեական գործեր միավորել մեկ վարույթում, որ Արուշանյանին ծանր հոդվածների մեղադրանքով կալանավորելու միջնորդություն ներկայացնեն դատարան։ Քաղաքական հետապնդում են, եթե երկու բառով մոնտարեն։ Լավ կոնկրետ է դա։ Ինչ եք շարունակելու անել, ինչ որ մինչև հիմա շարունակել եմ։ Ձեր կոչից հետո ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը չկարողացավ մուտք գործել Գորիս, սա հաջողություն որակում եք որպես։ Հաջողություն դա սյունեցիների կամքն էր, այո մարդը իրավունք չունի մտնի սյունիք, որովհետև սյունեցիների պահածողը, մարդկանց անվտանգության պահածողը հանձնել է թշնամուն։ Բոլորիդ անկեղծ ասում եմ, առեսպայի դրությամբ ես չգիտեմ իմ պաշտպանյալին ինչում են մեղադրում, որովհետև կծկտուր մի քանի բառով նոր ուղակի բանավոր ոտքի վրա ասվեց, ինչ որ բաներ ծիծաղը առաջացնում ուղակի։ Մասնավորապես, նորից եմ ասում, ասվեց, որ Արուշանյանի հորը պատկանող ընկերության տարածքում հատվել են ծառեր, որով պետությանը պատճառվել է 100,000 դրամի վնաս։ Ինչ կապ ունի Արուշ Արուշանյանը հոր ընկերության տարածքում հատված ծառի հետ իմ ուղեղում ուղակի որևիցե ձևի չի տեղավորվում։ Այսինքն ես չգիտեմ, վաղը կարող է գնամ եւ իմանամ տեղեկանա, որ չգիտեմ, կարող է մեղադրեմ, որ Արուշանյանը 8 տարեկան հասակում հեծանիվա վարել, վազանց է կատարել մեկին, չգիտեմ, եւ արագության գերազանցումա թույլ տվեք եւ այլն եւ այլն։ Վաղ առավոտից գորիսեցիները հավաքվել են քաղաքի կենտրոնական հրապարակումի աջակցություն իրենց քաղաքապետի, հավաքի մասնակիցները նշել են, որ Արուշ Արուշանյանն ընտրվել է գորիսեցիների բացարձակ մեծամասնության կողմից եւ Գորիսում կատարվող բարեփոխումների խորհրդանիշներից է։ Մեկ այլ քաղաքացի էլ անդրադառնալով Փաշինյանի Գորիս այցի չեղարկմանը նշել է, որ վարչապետի մուտքը Սյունիք միշտ մնալու է փակ։ Ի աջակցություն քաղաքապետի գորիսեցիները վաղ առավոտից հավաքվել էին Գորիսի կենտրոնական հրապարակում։ Հավաքը ինքնաբուխ էր։ Եկել եմ աջակցելու մեր քաղաքապետին, ըստ իս սխալ են արել, որ ձերբակալել են, քանի որ նա քաղաքում կատարել է բազմաթիվ բարեփոխումներ։ Իհարկե մենք այստեղ ենք պաշտպանելու Արուշ Արուշանյանին, որովհետև ինքը մեր ներկայացուցիչն է եւ ինքը այն համայնքի ղեկավարն է, որը ընտրվել է գորիսեցիների բացարձակ մեծամասնության կողմից եւ ինքը այսօր մեր գորիսեցիների համար արդեն ավելի քան 3 տարի է խորհրդանիշն է Գորիսում իրականացվող բարեփոխումների։ Ես որպես անապահով ընտանիք, ես հաշվանդամ երեխա ունեմ, այդ մարդը ամեն հարցում ես պատժ կա արել։ Ոչ մի հարցում էլ դժվարություն չեք տեսել այդ մարդուց։ Գործընկերություն ուսուցում հասարակական կազմակերպության ղեկավար Արտաշես Տորոզյանի խոսքով սեպտեմբերի 27-ից Արուշ Արուշանյանը նաև դարձել է պաշտպանության խորհրդանիշ։ Նա անձամբ է առաջնորդել Գորիսի կամավորական ջոկատները եւ մինչեւ վերջ նվիրվել է սահմանների պաշտպանությանը։ Մենք պետք է բոլորս միասնական լինենք եւ սատարենք մեր համայնքի ղեկավարին, աջակցենք, ով այսօր ձերբակալվել է անհիմն հիմունքներով, ձերբակալել են մի մարդու, ով միայն պայքարում էր, պահպանում էր Սյունյաց հողը։ Մեր քաղաքապետին բաց թողեք, մեր քաղաքը անտերմի թողեք։ Այս խոսքերը ասում եմ բոլոր մեր այս հավաքված ժողովրդի անունից։ Նորից ճանապարհը փակվելու է ու չի բացվելու։ Ճանապարհը փակ կլինի այնքան ժամանակ, մինչև իրանք Արուշանյանին բաց չթողեն, որ այս մարդիկ հասկանան հետագա գործողությունների քայլը։ Միանշանակ է իր մուտքը միշտ փակ է լինելու Սյունիք։ Հավաքի մասնակիցներից մեկն ասաց, որ ժողովուրդը վրդովված է եւ չեն վստահում Նիկոլ Փաշինյանին։ Նրանք երաշխիքներ չունեն, որ Փաշինյանը մեկ այլ տարածք չի զիջելու։ Չունենք երաշխիք Արցախի կարգավիճակի, բայց այսօր մենք ճշտում ենք Սյունիքի եւ այսպես կոչված Ադրբեջանի սահմանները, որը կարծում եմ իմ կարծիքով անթույլատրելի է եւ այսօր Արուշ Արուշանյանի պայքարը հենց դրա ընդվիզումը դրա դեմ է։ Հավաքի մասնակիցների խոսքով պայքարելու են այնքան ժամանակ, մինչև Արուշանյանը ազատ արձակվի։ Իզաբելլա Հովանեսյան, Էպիկենտրոն։
Արձակուրդից ծառայողների Արցախ վերադարձի ժամանակ որևէ միջադեպ տեղի չի ունեցել, բոլորը նորմալ հասել են իրենց մշտական տեղակայման վայրեր։ Armenpress-ին հայտնել են Պաշտպանության նախարարությունից։ Ավելի վաղ Տելեգրամի ալիքներում լուրեր էին շրջանառվում, որ Պաշտպանության նախարարությանը պատկանող 3 ավտոբուս կանգնած է Գորիսի Սյունիք ռեստորանի մոտ, քանի որ թշնամին չի թույլատրում Լաչինով առաջ շարժվել, հերթափոխի պատճառաբանելով, թե կապիտուլյացիայի փաստաթղթում զորքերի տեղաշարժի մասին դրույթ չկա։ Ըստ ԲՆ-ի, Գորիսի ճանապարհը առավոտից մի քանի ժամ փակ է եղել, ինչի պատճառով էլ ավտոբուսները ուշ են հասել։ Պաշտպանության բանակ բոլոր զինծառայողները նորմալ հասել են տեղ։ 61 օր անհայտության մեջ գտնվող եւս 2 քաղաքացի է հայտնաբերվել, հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը, որոնց ուղղափրկարարական աշխատանքների արդյունքում հայտնաբերված 2 քաղաքացի հայր եւ որդի Միքայել եւ Գեգամ Պետրոսյանները ռուս խաղաղապահների եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ տեղափոխվել են Ստեփանակերտ։ Նրանց ուղեկցել են հանրապետական բժշկական կենտրոն, որտեղ Պետրոսյանները համապատասխան բուժօգնություն կստանան։ Ժամկետային զինծառայողների ծնողները այսօր կրկին կառավարության մոտ են հավաքվել։ Ծնողները հայտարարել են, որ պատերազմին մասնակցած իրենց որդիները 7-օրյա արձակուրդ են եկել առողջական խնդիրներով, դեռ չհասցնելով կազդուրվել, մի մասը կրկին վերադարձել է ծառայության։ Ծնողներից երկուսը կառավարությունում ներկայացրել են խնդիր ու մի քանի առաջարկ ներկայացրել, բայց մերժվել։ Նրանք հայտարարել են, որ կգնան Պաշտպանության նախարարություն եւ կպահանջեն հանդիպում նախարարի հետ։ Արցախում ծառայությունը շարունակող զինծառայողների ծնողներն այսօր կրկին կառավարության դիմաց են։ Հանդիպում են պահանջում գործադիրի ներկայացուցչի հետ, ասում են 44-օրյա պատերազմի դժոխքով անցած իրենց որդիները առողջական խնդիրներով են եկել 7-օրյա արձակուրդի, սակայն դեռևս չկազդուրված նորից վերադարձել են ծառայության։ Չի եկել, իմ երեխեն նույնիսկ չի եկել, ինքը հիվանդ է, միջև հիմա ու գիտեք ինչն է, մի շրջանկար 7 օր էին բարձրացրել դիրքեր, հետո իջացրեցին ներքև, հիմա սարքել են 16 օր, ինչու, որովհետև փոխարինող չկա, կարող է այդ երեխեքը ստրուկ են։ Տարի լրանում է, ամսի 15-ին եկել է երեխեն ահավոր վիճակի մեջ, պրոբլեմներ ունի, ամեն ձևով։ Ոչ չի ճանաչում, տատիկ նովա, մամա նովա, խնդիրներ ունեն երեխեքը։ Ծնողների խոսքով այս ամենով հանդերձ իրենց որդիների անվտանգությունը որևէ մեկը չի երաշխավորում։ Գրեթե բացակայում են նաև բնակության ու սանիտարահիգիենիկ տարրական պայմանները։ Եթե այն ժամանակ կիլոմետր էր հեռավորությունը, այսօր մետրերի հեռավորությունն է Թուրքի հետ։ Իմ երեխեն խոսում է, ասում է դիրքում կանգնած եմ, Թուրքը գալիս է, խոսում է հետս։ Մենք կարող ասենք, հա, լավ, զինված չի, ոչինչ, վտանգավոր չի, բայց վտանգավոր չի սատկած Թուրքը։ Թուրքը, որ մեռած է, այդ վաղտ վտանգավոր չի։ Ակցիայի մասնակից ծնողները պահանջում են պատերազմի մասնակից զինվորներին ավելի երկարաժամկետ արձակուրդ տրամադրել, որի ընթացքում նրանք հնարավորություն կունենան վերջնական կազդուրվելու։ Մի մասի խոսքով էլ պատերազմի մասնակից զինվորները պետք է հնարավորություն ստանան ծառայությունը շարունակելու Հայաստանում։ Թող տեղի Հայաստանի երեխեքին տանեն միառ ժամանակ ընդ պոստերը պայն, այդ երեխեքը ստե ծառայեն, հանգստանան, թող նորից գնան, լավ, հասկացանք։ Չի կարելի սենց բան, սա երեխեքի առողջության հետ է կախված ամեն ինչը։ Ես չգիտեմ, այս հարցին ոնց պետք է լուծում տա, կառավարությունը ոչ մի բանից տեղյակ չի։ Մենք են գնացել Պաշտպանության նախարարություն, ասել են, որ երեխաները շրջափակման մեջ են։ Տեսան, որ ես ասում եմ, ոնց թե դուք չգիտեք, արդեն սկսեցին, հա, մենք է գիտենք, ուղիղ մի ժամ նստել սպասել են, որ միջև պատասխան են տվել, որ ռուսները բանակցում են։ Ծնողներն ասում են, բազմիցս դիմել են կառավարությանը իրենց որդիների խնդրով, սակայն դեռևս որևէ լուծում չի տրվել դրանց։ Այս անգամ 3 կետից կազմված գրավոր պահանջ են ներկայացրել կառավարությանը։ Այստեղ են ակնկալիքով, որ վերջապես կստանան իրենց պահանջները։ Առաջինը, որ ժամկետային զինծառայողները, որ Արցախում պատերազմի մասնակից են եղել, իրանց հետ բերեն ծառայությունը շարունակելու Հայաստան, տան լիակատար վերականգնողական արձակուրդ, ոչ թե այսինքն 5 օր, այլ նվազագույնը մենք տեսնում ենք 20 օր եւ կրճատեն իրենց ծառայությունը որպես խրախուսանք կես տարով եւ մնացած ասենք սոցփաթեթը բժշկական եւ մնացած ասենք ինչ-որ ուսման վերաբերյալ վճարները կրճատվեն։ Ծնողները կառավարությունից պահանջել են նաև ստեղծել միջգերատեսչական հանձնաժողով, որին կանդամակցեն ծնողներից մի քանիսը զինվորների խնդրին արագ լուծում տալու համար։ Ակցիայի մասնակից 2 ծնող հրավիրվում է կառավարության շենք վարչապետի օգնականի հետ հանդիպման, որոշ ժամանակ անց դուրս են գալիս, հայտնելով, որ ներկայացրել են իրենց պահանջներն ու մերժում ստացել։ Ասեց, որ չեն կարող զորքաներ ռեսուրս չունենք, կրճատել չեն կարող, որտեղ մենք այդ ռեսուրսներին չենք տիրապետում, չունենք։ Իրանք ասպես ասցին, բացասական պատասխանը չի նշանակում, որ պատասխան չունենք, այսինքն ընդառաջ քայլ ղեկավարությունից մի, այսինքն ոչ մեկից էլ մի սպասեք այս երկրում։ Ծնողների խոսքով կառավարությունն անտեսում է Արցախում ծառայությունը շարունակող զինծառայողների հարցը։ Նրանք որոշում են գնալ Պաշտպանության նախարարություն, պահանջել հանդիպում նախարարի հետ։ Նազելի Ստեփանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։
Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը բավարարել է Խծաբերդում շրջափակման մեջ հայտնված 62 զինվորականների վերաբերյալ Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոց կիրառելու դիմումը։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Միեդում Հայաստանի ներկայացուցչությունը։ Եվրադատարանը պահանջել է Ադրբեջանի կառավարությունից մինչև դեկտեմբերի 28-ը ռազմագերիների վերաբերյալ տեղեկատվություն եւ բժշկական փաստաթղթեր տրամադրել, ինչպես նաեւ տեղեկություն հայտնել վերջիններից փոխանակման ժամկետների վերաբերյալ։ Պատերազմի ժամանակ հայկական զինված ուժերի լրահամալրումը եւ զորահամալրումը դադարեցվելու վերաբերյալ պնդումները քննությամբ հերկվել են, հայտնում է գլխավոր դատախազությունը։ Հիշեցնենք, այսպիսի պնդում էր արել ՊՆ ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետ Մովսես Հակոբյանը, հայտարարելով, որ Փաշինյանը համալրումը կանգնեցրել է պատերազմի երրորդ օրը եւ ասելով, որ դրա վերաբերյալ կա ձայնագրություն։ Ըստ դատախազության զինված ուժերի զորահամալրումը եւ համալրումը ռազմական գործողությունների ամբողջ ընթացքում նաեւ դրանից հետո երբեք չեն դադարեցվել, իսկ կամավորների ընդգրկումը զինծառայության մեջ որևէ փոփոխություն չի առաջացրել սահմանված կարգով լրահամալրման եւ զորահամալրման աշխատանքներում, բացի այդ լրահամալրումը կանգնեցնելու վերաբերյալ որևէ ձայնագրություն ըստ դատախազության Մովսես Հակոբյանը չի ներկայացրել։ Այժմ COVID-19 ցուցանիշներին անդրադառնանք, Հայաստանում երեկ կատարվել է 2459 թեստավորում, որից հաստատվել է 537 նոր դեպք, ունենք 1410 առողջացած եւ 17 մահվան դեպք։ Նախորդ օրը արձանագրվել է 4 դեպք, երբ մահվրայի հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 658 է։ Առ այսօր հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 154602 է, որոնցից 134586-ն առողջացած, 2673-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 16685 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 570214 թեստավորում։ Այնն էլ հայտնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ավտոճանապարհները փակ են, Վարդենյանց լեռնանցքում, Գեղարքունիքի մարզի, Մարտունի քաղաքի եւ Սյունիքի մարզի բոլոր ավտոճանապարհներին տեղ-տեղ մեր կասառույց է։ Արմավիր, Թալին, Հրազդան, Չարենցավան քաղաքներում, Գյումրու, Աշոտսկի եւ Ախուրյանի տարածաշրջանում տեղում է ձյուն։ Աշտարակ եւ Թալին քաղաքներում Աբովյան-Հրազդան ավտոճանապարհին մառախուղ է։ Ստեփանցմինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար, վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես զմռային անվադողերով։ Եվ թողարկման ավարտին ծանոթացեք Վիոլա Ջուր ընկերության հայտարարությանը։ Վիոլա Ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին եւ սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված դեկտեմբերի 23-ին ժամը 10-ից 19-ը կդադարեցվի Արարատի մարզի Մասիս քաղաքի Այնթափ, Մարմարաշեն, Ջրահովիտ, Արևախպյուր գյուղերի եւ Նոր Գյուրին գյուղի 1-2-3 փողոցների ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության եւ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Այսքան այժմի համար ցտեսություն։